Друзья, вы знали, что в Армении есть город, в котором растут бананы и цитрусовые фрукты? Это город Мигри. Сегодня я нахожусь здесь, нахожусь на такой высокой точке, и сзади меня горы, которые вы видите, это уже Иран. Сегодня я собираюсь рассказать вам несколько интересных фактов о городе. Поехали! Я приехал в Мигри в первый раз и знал о городе совсем немного. Слышал, что визитная карточка Мигри – это хурма, развешанная на нитках по всему городу для сушки. Если приехать сюда осенью, вы увидите такие кадры почти на каждом доме города. Как я уже сказал, здесь растет много фруктов, которых не найти в остальной части Армении. Хурма, гранат, инжир, киви, мушмула, бананы и даже оливки. Например, вот такие вот деревья с гранатами. В Ереване, например, такого нету, не растут такие фрукты. Здесь они почти повсюду и просто вот так висят. Многие местные жители имеют в окрестностях свои сады, несмотря на большое количество скал и гор. Фрукты везут на продажу в другие части Армении или экспортируют. Здесь другой климат, летом жарко, а зимой не так холодно. Это объясняется тем, что город находится ближе к субтропическому климату. Еще Мигри называют южными воротами Армении. Он находится прямо у границы с Ираном. На дорогах можно увидеть много машин с иранскими номерами, в магазинах вывески на фарси, а местные власти часто поздравляют иранских водителей с их национальными праздниками, вывешивая баннеры на дорогах. В 90-х годах эта граница очень помогла Армении, так как после развала СССР почти все коммуникации были разрушены. Интересный факт. Предки известного российского актера Дмитрия Харатьяна из Мигри. До революции 1917 года они владели самым крупным торговым домом в городе – Тарон. Занимались торговлей. Кстати, сейчас это здание находится в самом центре города. Несколько лет назад Дмитрий Харатьян приезжал в Мигри и встретился с родственниками. Об этом даже сняли небольшой фильм. Такой красивый вид в Мигри с видами. Каких-то особых проблем нету. Почти с любого места, если ты поднимаешься на какой-то уступ, ущелье, виден красивый вид. Да, город, получается, с двух сторон окружен скалами. Да, вот с той стороны такая вот естественная защита. Даже не с двух, а со всех четырех. Сейчас собираемся посетить дом Хачатстун, гостевой дом. Он находится вон там. Вот дверь, мы сейчас туда зайдем. Он находится прямо на подходе к церкви. Вот, то есть ты подъезжаешь туда, вот сзади парковка, не знаю, видно, нет. Ставишь машину, поднимаешься, здесь прямо гостевой дом. И дальше ты поднимаешься и поднимаешься уже к церкви. Այս հատվածը թոնրատան հատվածն է, նաև որպես տուրիստական վայր շատ կարևոր է, քանի որ տունը կադաստրային տվյալներով փաստաթղթով 1820 թվականով է թվագրվում, ինքը 200 տարվա տուն է, մինչև ցարի մեղրի գալը, այսինքն երբ որ պարսիկներն են եղել Մեղրիում, այդ ժամանակ արդեն տրվել է այդ փաստաթղթը, այսինքն այդ ժամանակ կառուցվել է։ Բայց ենթադրվում է, որ ավելի շուտ է կառուցվել, որովհետև մեր տոհմածառը ավելի մեծ է եւ իմ բալիկը 8-րդ ծերունն է։ Եվ այս հատվածում ոչինչ չի փոխվել 200 տարի, ինչ որ ամրացումներ արվել են, բայց դարպասը, թոնրատունը չի փոխվել եւ հիմա որոշակի կոսմետիկ ինչ որ աշխատանքներ կանենք։ Այստեղ երթիկն է թոնրատան, որտեղից հենց լույսն է ընկնում եւ նաեւ թոնիրի ծուխը, թոնիրն է։ Այս խրվակները, այս ամեն ինչը այսպես եղել է, երբ որ 2 տարի առաջ որոշեցի դարձնել բիզնես, իմ համար շատ հեշտ էր, որովհետև միջև բիզնես գաղափար, հա, որպես բիզնես աշխատեցնելը, երբ որ ես այստեղ եմ ծնվել, մեծացել եւ ընտանիքով այստեղ ապրում ենք, իմ հայրը եւ մայրը անում էին նույն բիզնեսը, բայց ինքը բիզնես չէր, էլի, ուղղակի մենք սիրում ենք շատ շփվել ու քանի որ քաղաքից հեռու ենք, միշտ ուրախ ենք հյուրեր դիմավորել։ Այսինքն 2 տարի առաջ դուք վերադարձել եմ Երևանից։ Երևանից վերադարձել եմ, հայրս արդեն մահացած է, ճիշտն ասած, մահացել է 8 տարի առաջ եւ որոշել եմ այդպես դարձնել բիզնես, որովհետեւ քանի որ այստեղ չենք ապրել,
տունը պահպանելու խնդիր կա, իսկ լավագույն միջոցը իրան ապրեցնելու բիզնես դարձնելն է։ Այս խոյակը մեր տանիքի ամրացման սյունն է եղել, խոյակ է եղել եւ Սովետի ժամանակ երբ որ փոխել են տանիքը, սարքել են ազբեստ, այս ժամանակին մեղրի տանիքները եղել են փայտյա կուճեր, ոնց որ մեր թոնիրն է, թոնրատան տանիքն է։ Հայրս գեղանկարիչ, հեղինակ կատարող, նաև մեղրի քոլեջի տնօրենն էր։ Այստեղ ներկայացված են իր գեղանկարները, աշխատանքները եւ նաև մայրիկիս նկարները, չնայած մայրիկս պրոֆեսիոնալ նկարչուհի չի, ու հիմնականում մեղրի տեսարաններ են։ Այստեղ մեր վերանդան է, որը շինարարական ընթացքների մեջ է, եւ այստեղ հավաքվում են ուտելու, այստեղ նաև իվենտներ են ունենում, արդեն 2-3 բարեգործական իվենտ ունեցել ենք, հետագայում ավելի ռեստորանային, որպես թեարան հատված կլինի, հիմա սեղանները քչացրել ենք, անձրևներն են սկսվել դրա համար։ В доме у Шагане очень много деталей, которые говорят о древней истории семьи Хачикян. На входной двери есть специальное приспособление, с помощью которого можно постучать громче, чтобы тебе открыли дверь. Такими пользовались раньше. Я считаю, что подобные проекты очень важны, и их нужно поддерживать, так как они стимулируют людей приехать в Мегри и развивают экономику города. Обязательно подписывайтесь на их страницы в соцсетях и следите за новостями. Ссылки оставлю внизу. Чуть выше гостевого дома находится церковь святого Иоанна Крестителя с красивыми фресками. На них, кстати, можно найти запись о том, что семья Хачикян в 1866 году заплатила 210 монет и заказала фрески для этой церкви. Помимо этой церкви в городе есть еще церковь Святой Богородицы и Святого Саркиса. В Мегри нужно передвигаться в основном вот по таким маленьким улочкам. Здесь их довольно-таки много, и также очень много надо подниматься и спускаться, так как город находится, по сути, на склоне горы. Также можно обратить внимание на контраст между старым и новым. Вот, например, справа от меня находится вот такая старая дверь, но вот чуть-чуть дальше видна советская постройка. Не во всех городах есть такой контраст интересный. В Мегри находятся остатки крепости, которую когда-то брал деятель армянского освободительного движения начала 18 века Давид Бек. А в 1810 году ее взял полковник Котляревский с небольшим отрядом у персов, имея в несколько раз меньше солдат, чем у противника. До поездки в Мегри многие советовали мне съездить к Георгию, который живет у самой границы с Ираном и с радостью принимает гостей. Долгое время он жил в Санкт-Петербурге, а несколько лет назад он решил вернуться в родные края. У него растет много необычных фруктовых деревьев, а еще с его участка можно увидеть реку Аракс, которая делит Армению и Иран. Многие любят фотографироваться на ее фоне. У меня, к сожалению, было недостаточно времени, поэтому я не успел его посетить. Видно, что туризм здесь не очень развит. Об этом говорит маленькое количество гостевых домов и гостиниц. Их всего около 5. Также я не нашел местного гида, но, возможно, я плохо искал. Я решил обратиться к туристической компании Hamshen Tour, которая одна из немногих организует двухдневные туры из Еревана в Мегри, для того, чтобы они мне рассказали немного об истории города. Առասարակ, երբ որ նայում ենք մեր աշխարհացույցին 7-րդ թվագրվող ու նաև մեծ հայկի, 15 նահանգները, որոնք բաժանվում են, Մեղրին պատմականորեն եղել է Սյունիք Սիսական նահանգի արևիկ գավառը։ Բերդի տարածք այդպիսին որպես հանդիսանում է այսօրվա մեծ թաղը Մեղրի։ Իսկ այդ հսկայական ժայռերը, որ այդպես գեղեցիկ վեր են խոյանում, ուղղակի իրենք բնական պաշտպանիչ դարպասներ են եղել, որոնց վրա կառուցվել են 6 բուրգեր։ Եվ Բերդը 18-րդ դարում Դավիթ Բեկի կողմից վերաշինվել է, մի փոքր հարմարեցվել է այդ ժամանակաշրջանի պատերազմի կանոններին եւ Դավիթ Բեկը այդտեղ նաեւ մեղրեցիների հետ մեկտեղ համար դիմապայքար է տվել թուրքերի դեմ։ Ու 19-րդ դարից սկսած 19-րդ դարի կարելի ասել արդեն երկրորդ կեսին մոտենալուց Արևելյան Հայաստանի հետ հատվածը անցավ Պարսկաստանի պարսկական տիրապետությունից անցավ արդեն ցարական Ռուսաստանի տիրապետության տակ, որ ինքը Հայաստանի ճիշտ է ինչքան էլ կտրված է կենտրոնից ծայր հարավում է գտնվում, ամեն դեպքում
ֆինանսական առումով, աշխատանքի առումով այնտեղ կենսամակարդակը բավականաչափ բարձր մակարդակի վրա է, որովհետև մարդկանց հիմնական զբաղմունքը գիտենք, այգեգործությունն է, իսկ մեղրի արևաբույր մրգերը ամբողջ աշխարհով մեկ եթե չասեմ, ապա մեր տարածաշրջանում գոնե իրենց հայտնությունն ու փառքը ունեն, դա վստահաբար, ու այնտեղ գրեթե բոլորը մեղրի քաղաքացիներն ունեն իրենց այգիները։ Նախ նշեմ, որ Համշեն տուրիստականը մինչև 2020 թվականը ինքը եղել է արտագնա տուրօպերատոր եւ մեր հիմնական ուղղվածությունը եղել է Արևմտյան Հայաստան եւ Պարսկահայք եւս։ Բայց 2020 թվականը միշտ սիրում եմ այս խոսքերը կրկնել, ինքը առանց ճակերտների լավ հնարավորություն էր ներքին туриզմի ու նաեւ մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, որ մենք ճամփորդենք մեր հայրենիքի սահմանները ու նաև ճանաչենք մեր երկիրը, հա, միայն չսահմանափակվենք Տաթև, Գառնի-Գեղարդ, Ծաղկաձոր երթուղիներով, այլ փորձենք գտնել այնպիսի հետաքրքիր ուղղություններ, որոնք նաև տեղացիների ուշադրությունը կգրավեր։ Ու դա նպաստեց, որ մենք մեր уշադրությունը սևեռեցինք նաև մեղրի վրա, շատ լավ իմանալով այն տուրիստական հնարավորությունները, որը մեղրին ունի։ На мой взгляд, Мегри – самый недооцененный туристический город в Армении, который обладает таким же туристическим потенциалом, как города Гюмри или Горис. Здесь можно развивать туристическую инфраструктуру, местных гидов, туристические маршруты, так как в окрестностях можно посетить водопады в деревне Личк, красивую природу в национальном парке Аревик, а в деревне Шванидзор вы найдете много интересного, например, заброшенный советский маленький кинотеатр. Надеюсь, что это видео дало вам немного информации и смотивирует на поездку в Мегри. Подписывайтесь на мой канал, чтобы не пропустить новые видео. Пока!